Ուղում է նույնիսկ գայթակղում է, ուզում են նրանք էլ դուք չենք տալիս, այսպես։ Եվ իհարկե պարոն Ադալյանն էլ ճյուղատար լինելով իր պրոֆեսիայով, հետո բացել է նոր շերտեր, եւ Դեմիրճյանի նման եւս երկու մուսա է ուրեմն հայտնում են նրա կյանքում՝ գեղանկարչությունը եւ դերականությունը։ Այս գրքի ուրեմն առիթով առիթն է գիրքը, բայց իհարկե ասելիք ավելի ներքան գիրքը։ Այստեղ մենք տեսնում ենք արդեն գրոգրաֆի Ադալյանին, բայց նաև տեսնում ենք ուրեմն գեղանկարիչ, որտեղ գիրքը ձևավորված է իր գծանկարներով այն տարիների առված, որ գրվել են այս գործերը, ինչպես նկարում է գրքի ուրեմն անոտացիան, եւ գրքի առաջաբանը, որը գրել է Նորայն Ադալյանը, իրենից ավելի լավ ով կարող է ասել, թե ինչի մասին է այս գիրքը եւ ինչի է կոչված այս գիրքը։ Այստեղ Ռաֆի Ադալյանն է, բայց միայն ինքը չէ, այլև ժամանակն է, որի մեջ ինքը ապրում է, եւ այդ ժամանակին նախորդած ժամանակը եւ վստահաբար այն ժամանակը, որը պիտի գա այս տարիներից հետո, այսինքն ընդգրկում գիրք է ասելիքով, ժամանակային իմաստով եւ թեմատիկ իմաստով, բովանդակային իմաստով։ Գործերը այսօր կներկայացնի Գայանե Սամվելյանը, որը հույս ունենք շուտով տեղ կհասնի, եւ 44-օրյա պատերազմից հետո մեր թանգարանում այդպես շեշտադրված ուղղվածություն է Դեմիրճյանի հայրենասիրական, հայագիտական, հայոց պատմության նվիրված գործերի հանրահռչակումը, այդ պատճառով էլ մենք շատ հաճախ մեր միջոցառումները սկսում ենք Դեմիրճյանի հայ էսեի ընթերցումով, որովհետեւ դա կարևոր հիշեցում է մեզ այսօր, մեզ վերադարձնում է մեր տեսակի բովանդակությանը, եթե մոռացել ենք իհարկե, այստեղ ոչ մեկը չի մոռացել, սա այն լսարանը չէ, որ մոռացած լինի, բայց հատկապես երբ որ գալիս են դպրոցական ուսանողներ, մենք մեզ համար ուղենիշ ենք սարքել իրենց տանելու դեպի այն ակունքները, որը մատնանշել է Դեմիրճյանը իր հայ էսեում, եւ այս էսեի մասին կարծիքները շատ հակասական են, ոմանք ասում են, որ շատ է քննադատությունը, շատ է հայերի մասին բացասական ուրեմն շեշտադրումները, բայց Դեմիրճյանը ամենակարևոր շեշտադրումն արել է իր էսեի վերջում, որը մենք այսօր կլսենք մեզ համար շատ սիրելի դերասանուհի, բոլորիս համար Սոֆիկ Սարգսյանի եւ նրա ուսանողի Սարգիս Շողունցի կատարմամբ, ուսանողը եւ դասախոսը միևնույն հարթակում, Սոֆիկ Սարգսյանը այդպիսի ընդգծված գիծ ունի, ինքը որտեղ կա իր ուսանողներին բերում է եւ դնում իր կողքին, կամ նույնիսկ ավելի բարձրացնում, որը քիչ պատահող երևույթ է հայ իրականության մեջ։ Ուրեմն ներկայացնեմ Սարգսիս դերասանական կուրսը թատերականի սիրտի ավարտեց, արդեն դիպլոմ պաշտպանեցին, հրաշալի հասարեն ավարտեց այս կուրսը բարոյական։ Այս գործի առնչությամբ ասեմ, որ բնականաբար քան ուսանող էինք, մենք տեղյակ չէինք, սարքելված դարձանք, հետո արդեն տարիների ընթացքում տարբեր կուրսեր մարեցին, եւ ամեն անգամ ինտոնացիան ուրիշ էր, որովհետեւ նայած իմ տրամադրության, նայած մեր վիճակին։ Հիմա այսօր այնպես եմ ուզում ես ծիծաղել ինքս ինձ վրա, լուրջ եմ ասում, միակ բանը, որ հիմա ինձ կարող եմ հանգստացնել, դա ծիծաղել ինձ վրա, այսինքն ես հասկացա, որ այսօր այդպես պիտի կարդամ։ Հիմա Սարգիսը ջահել է կարող է արդեն կարդալ, մենք բաժանել ենք, հա, իրար հետ պիտի անենք միասին, կարող է եւ երբեմն նայենք, որովհետեւ նոր է Սարգիսը, առաջինականն է, բայց գնա, սկսեն։ Մի վարկյան Գայանը պիտի ձեզ նկարի, խնդրում եմ նայեք երբ որ ձեռքով կանի, որ սկսեք, որտեղ տեսագրություն է անում մեր Գայանի արխիվի։ Հա, այո, հիմա չգիտեմ տեսագրության համար։ Հա, հանգիստ, հանգիստ, արեք կարող։ Դուք ձեզ գացեք ինչպես այո, ինչպես Դեմիրճյանի տան։ Է, սկսենք։ Արդյոք մի բան հասկանում եք հայից, որքան տարօրինակ, հանելուկային արարած, որքան խափուսի, երևույթը ոչ ինքը, բայց ի՞նչ է ինքը, իր նկարագիրը, զուր աշխատանք, որոնում ես, գտնում ես իր ինքնությունը, եւ իսկույն տեսնում ես, որ դա երևույթ է, անհանգիստ դեմք ունի, չի թողնում, որ իրեն նկարես, ցեղային պատկերն էլ տարօրինակ է, թվով գրեթե ամենափոքրն է, տարապանքով ամենամեծը, ժամանակով ամենահինն է, վիճակից ամենից անփոփոխը, ամենից աննպաստը իր երկրի դիրքն է, ինքն ամենից համակարճ է նրան, որքան անհույս է թվում ապագան,
բայց եթե որքան հուսացող է նա ասենք իր կյանքում բնավ երկու բան չտեսավ մեկ բախտ մեկ հուսահատություն ինչպես ճանաչես հային ինչպես չափես նրա չափը չափազանցն է զարմանալի հավասարակշռություն որ ծայրահեղության մեջ է նայր սա է հայ այս չարչին ես բուժվա արարածներից ամենագծ անասուններից ամենակուշտը հանրային գործին եւ ոչ մի գլուխ բայց մեկ էլ տեսա մեռա եւ ողջ կարողությունը կտակեց խանութանը դե գնա իմացր թե ինչ մարդ էր անայր ես բեռնակրի ի՞նչ է սա իսկական գրաստ մեջքին մի սար բեր ճկվում է մեջքը կոտրում աշխատանք է կատարում թե ինքնախարազանում վրեժ ու ի՞նչ է իրենից անելու Ո՞նդ եմ չարացել, որ իրեն բաժում է։ Որքան ուժ, որքան աշխատասիրություն։ Ապատարտումը ծառա։ Անսիրտ, անշնորհ, ծույլ։ Ազգտա ինքը։ Մարդը իր հացի եւ իր գործի տերն է ուզում լինել, եւ ոչ թե նրա ծառա։ Եվ արդեն հայ նշանակում է տեր։ Տեսել եք նրա բնակարանը։ Խլուրդի ծակուր, բայց անցի նրա երկիր։ Ինչ հիասքանչ վանքեր, հոյակապ աշտարակներ, գողտրի խաչքարեր, հավատալ կարելի է, թե ինքն է շինել այդ բոլորը։ Երկիրը լցրել է եկեղեցիներով, բայց տարի մի անգամ չի մտնում մեջը աղոթքերով, աղոթքեր չի անում առօրյա կյանքում, իր կրոնը երբեք չքարոզեց ուրիշներին։ Եվ հավատալի բան է, որ այս չաղոթող ցեղի նարեկացու շուրթերից թռավ աղոթքի ամենաբարձր խոսքն առաստված։ Տաներ չի կարողանում ձեզ ձեր քաղաքավարություն Ռամիկի գերազանցապես Եխրեմյան հայրիկը ամենի շատ կաթողիկոսություն դատեց անկեղծ է եւ միամիտ այնքան որ անպայման կեղծավորի ու խաբեբայի տպավորությունը թողնում իր հարևանները աշխարի բեմի վրա ցույց դեր կատարելով ցույց են տալիս իբրև թե կացնող արվածում են դիմացինին իսկ հայը իսկապես կացնի չեսնե գլխի ապա ճշմարտությունը մտահոգվում է նա թանդարոշը եւ խոնարհը սասունցի դավթի նման եւ անսպասելի իմբոստ հարգածող նրապես երբ վրա է հասնում գերագույն վտանգը հերոսանում է հանկարծ եւ ծառանում վիշապի նման ուրիշ մի ցեղ Ուրիշների սերը կարող է առաջացնել, իսկ հայը հնարը գտնում է իր դեն ատելություն առաջացնել։ Տաղանդ է, տաղանդ է իր դեն ատելություն ստեղծելու։ Եվ մեկի հետ որ գշտվեց, ոխակալ է ինչպես ուղտ։ Եվ ընդհանրապես ամեն հայ մի հայ ունի հետ, որի հետ շնամի է մի չեմ մա։ Ուր հեղափոխություն, ենտեղ հայություն։ Բայց իբրև ական, ծայրահեղական է, իր կռիվը երեք ճակատով էր միաժամանակ, շահի դեմ, սուլթանի դեմ, ցարի դեմ, թաթարներ մոտը սպասեց ռուսին, ռուսը եկավ, աչքի եվրոպացուն էր, եկավ անգլիացին, դարձյալ լուսին էր սպասում, ռուսն է գալիս, չի ընդունում, ուրեմն ինչ պետությունն է ուզում ստեղծել, չի ուզում ստեղծել, ինչ իմանաս, մի ձեռը ճանկրոտելով հիմնում, հիմնում է այդ պետությունը, մյուս ձեռքը ճիքի անում հիմքից քանդելու։ Կոտորածներից ամենասարսափելին եւ զարհուրելին ինքը տեսավ։ Եվ ինքն էր, որ խելքը գլուխը չհավաքեց։ Ինչու է այսպես։ Ինչի՞ց է դժվար։ Ինչ եք ամենում։ Երևի վրեժ ունի նա։ Մի վատ բան սրտի մեջ, որի համար մեկուսանում է, որ նյութ է, դավ է։ Չէ, հայի ամենամեծ առաքինությունն է սուզում։ Ամենան ներողամիտ ցեղը աշխարհի սիրեց։ Ինչ է լավ իր պատմությունը։ Զարհուրելի ջարդեր, խոշտանգում բնաջնջում։ Ջարդեր ասում է, ջարդեր ինձ, ահագո պատիժը եւ իմ վրեժը։ Երբ նայում եմ հային, ինձ թվում է, թե նրա վիրավորանքային արծվի վիրավորանքն է, որ ինձ ցած են բերել բարձր լեռներից։ Թպրտում եմ, ընկնում քարի աղվի մեջ, կեղտոտվում, թևերը կոտրում։ Գերակուրս մեկնում չի ուզում։ Չի սիրում։ Ոչ ստրկություն, ոչ էլ երջանկություն։ Ուզում է տարապանք եւ ազատություն։ Ոչինչ չեմ ուզում ձեզնից, ասում են այլ ներիչներին։
Ձեզ լինի ձեր լույսը, ձեզ լինի ձեր երջանկությունը։ Գնացեք, ապրեցեք խաղաղ եւ երջանիկ։ Եթե դուք սիրում եք կյանքը, ես սիրում եմ կյանքից թանկ բանը, ազատությունը։ Բա Ես ասում եմ դրա մասին, որ դուք հիմա դուք եք ինձ քիչ տեսած եք